Մոտ 2.5 տարվա գործունեությունից հետո անցած շաբաթ իրավունքի ուժով արձակվեց 2018-ի հեղափոխությունից ամիսներ անց արտահերտ ընտրությամբ ձևավորված խորհրդարանը։ Քաղաքական պայմանավորվածության արդյունքում նախ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, ապա օրենսդիրը երկու անգամ մայիսի 3-ին և 10-ին վարչապետ չընտրեց, և 7-րդ գումարման ազգային ժողովը լուծարվեց։ Նույն օրը հանրապետության նախագահը ստորագրեց հունիսի 20-ին արտահերտ ընտրություն անցկացնելու հրամանագիր։ Այսպիսով քաղաքական դաշտը 2017 թվականի հերթական ընտրությունից հետո արդեն երկրորդ անգամ պատրաստվում է արտահերտ ընտրության։ Բայց եթե 2018-ի ընտրության արդյունքները ի սկզբանե կանխատեսելի էին քաղաքական և հասարակական գրեթե բոլոր շրջանակների համար, ապա 44-օրյա պատերազմը և դրան հաջորդած հետևանքները տարբեր կանխատեսումների առիթ են տալիս։ Ընտրությունները մրցակցային են լինելու, և թեև այսօր մենք կարող ենք ասել, որ կա ֆավորիտ, բայց այնուամենայնիվ ընտրությունների արդյունքները կանխորոշված չեն, և սա երևի թե ամենակարևոր բնութագրիչն է։ Ընտրությանը մասնակցելու որոշում կայացրեցին անգամ այն ուժերը, որոնք նոյեմբերի 10-ի հայտնի հայտարարությունից հետո հայրենիքի փրկության շարժման ձևաչափով փողոցային պայքարի էին դուրս եկել և մերժում էին Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին մասնակցելու օրակարգը։ Այժմ, բացի Վազգեն Մանուկյանից, որին շարժումը հրճակել էր վարչապետի թեկնածու, մնացած բոլոր կարևոր դերակատարները ընտրական գործընթացի մաս են կազմում։ Ավելին, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գնահատմամբ ընտրությանը չմասնակցելը նման է դասալքության։ Նույնիսկ այս համակարգը կարգի ամենամոլի, ամենախիստ քննադատները ընդունում են փաստորեն, որ հնարավոր է ընտրությունների արդյունքում հասնել հաջողության, այլապես չէին մասնակցի ընտրությունների։ Ովքեր են հիմնական դերակատարները և ինչ ձևաչափով են մտնելու ընտրապայքարի մեջ։ Այս հարցերի պատասխանները արդեն պարզ են։ Իշխող ուժը, ի տարբերություն 2018-ի արտահերթի, այս անգամ ընտրապայքարի մեջ կմտնի միայնակ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը կգլխավորի Նիկոլ Փաշինյանը։ Խորհրդարանական մյուս երկու ուժերը ևս հայտարարել են դաշինք կազմելու մտադրություն չունեն։ Ինտրիգ չկա նաև ցուցակը գլխավորողի հարցում։ Բարգավաճ Հայաստանի և Լուսավոր Հայաստանի առաջին համարները կզբաղեցնեն Գագիկ Ծառուկյանը և Էդմոն Մարուկյանը։ Տևական քննարկումից հետո անցած շաբաթ պաշտոնապես հայտարարվեց Ռոբերտ Քոչարյանը կառաջնորդի Հայաստան դաշինքը, որի մաս են կազմում դաշնակցությունը և Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի վերածնվող Հայաստան կուսակցությունը։ Հանրապետականը ևս նախընտրեց դաշինքով մասնակցելու ձևաչափը և միացավ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի ղեկավարած հայրենիք կուսակցությանը։ Մասնակցության ձևաչափի հետ կապված դեռ որոշում չունի Արման Բաբաջանյանի հանուն հանրապետության կուսակցությունը։ Արամ Սարգսյանի հանրապետությունը միայնակ կմասնակցի։ Թե ինչ հիմնական թեզեր են առաջ քաշելու այս ուժերը ընտրողի քվեն ստանալու համար, մանրամասնում է քաղաքագետ Էդգար Վարդանյանը։ Քաղաքացիական պայմանագիրը ասելու է, որ ինքը քվե է խնդրում, որպեսզի շարունակի հեղափոխական օրակարգը իրականացնել։ Երկրորդ խումբ քաղաքական ուժերը, դրանք կոնստրուկտիվ ընդդիմադիր դիրքորոշում ունեցող քաղաքական ուժերն են, որոնք ընդունում են, որ երկրում տեղի է ունեցել հեղափոխություն, որ հիմա անհամեմատ ավելի արդար խաղի կանոններ կան, քան մինչ հեղափոխությունը, բայց գտնում են, որ բազմաթիվ սխալներ է գործել կառավարող ուժը, և իրենք գալիս են իշխանության, որպեսզի գան և ավելի արդյունավետ իրականացնեն այդ հեղափոխական օրակարգը։ Եվ երրորդ խմբի մեջ են մտնում այն քաղաքական միավորները, որոնք ասում են, որ այն ռեժիմը, որը հաստատված է, անցագործ ռեժիմ է, հակաժողովրդական է, հակապետական է, հակազգային է, որ ամեն ինչ ձախողել է իշխող ուժը, կառավարող ուժը, կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, և իրենք գալիս են փրկելու Հայաստանը։ Անվտանգության խնդիրը ըստ քաղաքագետի ընտրողի համար լինելու է թիվ 1 կողմնորոշիչը, սակայն մարդիկ կարևորելու են, թե ովքեր են խոստում տվողները և ինչ են իրենք ասում։ Արդյոք նրանք, որոնք ասում են, որ այ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի անվտանգ կլինի, նրանք այնպիսի քաղաքական ուժեր են, որոնք վստահություն են վայելու
հա, որոնց կարելի է վստահել։ Ընտրական գործընթացի վրա դրական անդրադարձ կունենա նաև ռեյտինգային ընտրակարգից հրաժարվելը։ Ընտրությունը կանցկացվի պարզ համամասնական ընտրակարգով։ Անձերի վրա դրված չի լինելու ձայն բերելու պահանջ, կուսակցությունն էլ շահագրգռված է լինելու ցուցակում ներգրավել այնպիսի անհատների, որոնք հետագայում կլինեն լավ պատգամավոր, կարծում է իրավապաշտպան Վարդինե Գրիգորյանը։ Խոսափենք ներ կուսակցական պայքարից, որովհետև շատ մեծ էր նաև պայքարը կուսակցության ներսում, ցույց տալով, որ այդ ձայնբերողները իրենք են։ Այսինքն այստեղ այս մեխանիզմը, որը որ ներդրվել էր, ինքը չգիտեմ ինչ բառ օգտագործել թե չէ, դա բայց փաստացի փչացնում էր կուսակցությանը նաև ներսում, որովհետև ներսում պայքարը, թե ինչպես են ցույց տալու իրենց լոյալությունը, շատ բացասական մտնոլորտ էր ստեղծում, ազդում էր նրա վրա, որ բոլորը պայքարում էին բոլորի դեմ, թե կուսակցության ներսում, թե այլ կուսակցությունների հետ։ Բացի այն, որ կար գաղափարական կամ նախկինում կար անձերի պայքար, ցավոք միայն անձերի պայքարը այս դեպքում կչացավ, բայց փողի պայքարը չկչացավ։ Ընտրությունների երկրորդ փուլի անցկացումը քաղաքագետ Էդգար Վարդանյանը տեսականորեն չի բացառում, թեև դրա հավանականությունը չնչին է գնահատում։ Շողի Գալստյան, Հովանես Քյոսեյան, Տիգրան Բաբայան, Կիրակնորիա, Լուրեր։